Դրանք ճիշտ ասած այն տարբերակները, որոնք ես լսել եմ, այսպես քննարկման ենթակա են, եւ ցավոք սրտի իրավական եւ այլ մեխանիզմները շատ արագ իրավիճակը շտկելու, այսպես ուղիներ, կարծում եմ, ինձ համար գոնե տեսանելի չեն, շատ ռուբիկոններ են ասել, իսկ ինչ վերաբերում է այսպես պատմաբանի գնահատականի, սա գնահատական կարելի է տալ միայն որպես հայտարարություն բոլոր առումներով, և իհարկե կոպիտ գնահատականներ այստեղ այսպես մի քիչ կարող է լինել էմոցիոնալ, բայց սա տարբեր առումներով դավաճանություն է, դավաճանություն է ոճի առումով, դավաճանություն է բնույթի առումով, և բացի այդ կա նաև հեռահար գնացող վտանգներ, մասնարապես մեղրի, ուրեմն ճանապարհ տալը Նախիջևան կապելու, որը ցանկացած թուրքագետ անգամ ուսանող գիտի, որ դա դարավոր թուրքական երազանքն է Նախիջևանի եւ Ադրբեջանի այդպես ցամաքային կապնացումը։ Եթե համաձայնվում ենք նման տարբերակների, ապա դա մեկնաբանել որպես հայանպաստ, հայաստանանպաստ որևէ մեկը չի կարող ասել։ Ուստի ես այս հայտարարությունը եւ այս իրավիճակը ես կարող եմ գնահատել որպես մեր գոնե Հայաստանի Հանրապետության պատմության ամենախայտառակ, ամենամտահոգիչ և ամենաստորացուցիչ դրվագներից մեկը, անկախ քաղաքական կողմնորոշումներից, այստեղ չկա քաղաքական կողմնորոշում, այստեղ կա պատմական հիշողություն, այստեղ կա ներդրում այս երկրի կայացման համար, և այս մեթոդը, այս մոտեցումը անընդունելի է, և կարծում եմ, որ չգիտեմ իրավական ինչ մեթոդներ կլինեն, բայց այն, որ ժողովուրդը պետք է իրավացի ցասումի ձայնը բարձրացնի, և դա նրա բնական իրավունքն է, և դա ներկայացնել որպես քաղաքական խնդիր, կարծում եմ, նույնպես բարոյականության սահմանների հատում։ Այս ընթացքում մենք բազմից ենք լսել Ալիևի հայտարարությունները Երևանում թեյ խմելու ցանկությունների Սևանում ոտքերը լվանալու։ Արդյոք այս պայմանագրով մենք հիմք ենք դնում հնարավորություն ենք ստեղծում Ալիևի հետ նկարտումներ։ Ես որպես թուրքագետ կարող եմ ասել, թուրքական նկարտումները չունեն սահմանապատումներ, թուրքական նկարտումները ունեն միայն աճելու, ավելանալու միտումներ, և եթե թվում է, որ այս ամենով սահմանապատվում է, ապա չարաչար սխալվում են այդ մարդիկ, հաջորդ տիրախները արդեն ակնհայտ են, նույն մեղրիի ճանապարհով Սյունիքը կտրելը հաջորդ նպատակն է, և եթե մի երկրի նախագահ Ալիևը բազմիցս հայտարարում է, որ Երևանը անգամ ադրբեջանական քաղաք է, Հայաստանը կեղծ պետություն է, ապա այսպես հույս ունենալ, որ կդադարի ինչ-որ մի կետի վրա, դա սխալվում։ Այսօր Արցախն է, վաղը Սյունիքն է, հաջորդ օրը Երևանն է, այստեղ Հայաստանի պետականության գովության արձան։ Թուրքիան ճանաչողը, սա իր համար ակսիոմատիկ ճշմարտություն է, այնպես որ սա ոչ միայն այս պահի վտանգն է, այլ սա գոյութենաբանական վտանգ է Հայաստանի հայության համար։